հարցը ամեն հավարականությամբ վերաբերվում է այն թեթև մարդատար ավտոմեքենաներին, որոնք որ ժամանակավոր ներմուծում են Հայաստանի Հանրապետություն, ժամանակավոր ներմուծման հիմնական պայման է հանդիսանում նաև, քանի որ ինքը կարող է ներմուծել մինչև 1 տարի ժամկետով, նաև այդ ուրեմն մեքենաների համար նախապես ապահովում ներկայացնելը, քանի որ մեր մոտ գործող իրականությունը հետևյալն է, որ անցնում է 365 օրը և արդեն այդ մեքենաները շարունակում են Հայաստանի Հանրապետությունում, հետևաբար կառավարություն ներկայումս քննարկվում է հարցի լուծման որոշակի միշակ տարբերակներ, այս պահին ըստ էության դեռևս վերջնական դրամաշակված կամ հասարակության ներկայացվելիք վերջնական առաջարկում չկա, այն քննարկման փուլում է, բայց ոչ թե դա վերաբերելու է այն մեքենաների, որոնք ներմուծվել են, դրանց համար պիտի պարադիր մակրազեսվեն, այլ պետական եկամուտների կոմիտեի առաջարկումը վերաբերել է ընդամենը այդ ապահովական ծածկույթը որպես ապահովում ներկայացնելու փոխարեն կանխի գումարով դեպոզիտ որպես ապահովում ներկայացնելու, սա է կարգավորումը, դա քննարկման փուլում է, որի մասին հասարակությունը և դուք տեղեկացվեք։